Ոչ մի ակնկալիք չունեմ։ Ինչի մասին է խոսքը։ Եթե այն ժամանակ իրանք աշխատող լավ հիմնարկը քանդեցին, 140 հոգու մի հատ գրիչի հարվածով շպրտեցին փողոց, հիմա ինչի մասին է խոսքը։ Ո՞վ է քանդել։ Ես չգիտեմ ո՞վ է։ Մենք Կոմիտաս այնտեղ Յունիբանկի կողքը շենք են, չէ՞, պատմասարքի։ Այդ շենքի տեղը մեր հիմնարկն էր, ոստիկանության կարի ֆաբրիկան էր։ Քանդեցին, տեղը այդ շենքը սարքեցին։ Դուք նշում եք, որ այս գործը վերցրել են ձեզանից քանդելով Սնանք ճանաչելով ընկերությունը, որպեսզի փոխանցեն մի քանի կարի ֆաբրիկայի, քանի թե կարի ֆաբրիկայի մասին էին խոսում, դրանք էին տիրոջ հետ կապված, դեռ նշում էին, որ չէ, մենք այն ժամանակ գիտեինք, դե հիմա էլ գիտենք, որ Ազատյանը Գասպարյանի հետ ինչ-որ ազգակցական կապեր ուներ, ինչներ, դե դա այդքան էական չէր։ Իրանք քանդեցին, մինչև Գասպարյանը գային նստելը, մեր հիմնարկը շատ լավ օգուտներով աշխատում էր, Գասպարյանը նստեց գային, անմիջապես քանդել տվեց։ Հա, շարունակեմ։ Ես իմ ելույթում շատ հակիրճ անդրադարձա, բայց այս հարցը իրոք ևս շատ լուրջ է։ Այն է, բազմաթիվ կազմակերպություններ, որպես կանոն, նախորդ իշխանությունների օրոք հենց այնպես չէ, որ սնանք էին ճանաչվում, կամ նրանց միտումնավոր կերպով պետական իշխանավորները պետական իշխանությունների ինչ-ինչ աժառիկներից ելնելով հասցնում էին այն աշխանին, որ դրանք սնանք էին ճանաչվում, կամ էլ պարզապես կային կազմակերպություններ, ովքեր վարկ էին ստացել կամ պետական բյուջեի հանդեպ ունեին ահռելի պարտավորություններ, մի խոսքով շատ հանգիստ կերպով արհեստական սնանկացման էին գնում, արդյունքում ահռելի գումարներ էին կորզում սնանկ ճանաչված կազմակերպության հիմնադիրները, ինչպես նաև շատ դեպքերում Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այդ իսկ պատճառով Սույն կոնվենցիայի պարտավորությունները կատարելու դեպքում Հայաստանի Հանրապետությունը արդեն ստիպված կլինի յուրաքանչյուր սնանք ճանաչված կազմակերպության դեպքում սնանք ճանաչելուց հետո ուսումնասիրել սնանկության հիմքերը, արդյոք կարկա է արհեստական կեղծ սնանկացման դեպք, թե ոչ։ Բնականաբար սնանկության գործընթացը այս կայանում էր դրանում նախորդ ժամանակահատվածում, որ մարդիկ այստեղից ահռելի չափերով գումարներ էին կորզում, կամ բանկերից էին գումարները վարկ ստանում գնում էին սնանկացման, կամ արտասահմանյան բանկերից, կամ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնատար բարձրագույն պաշտոնյայի ձեռնտու չէր այս կազմակերպությունը, որովհետև իրեն նալոգ չէր տալիս, տարբեր իշխանական լծակների միջոցով ստիպում էին այդ կազմակերպությանը սնանկ ճանաչվել։ Գործընթացներ այստեղ օրենսդրական դաշտում չեն եղել։ Նոր պետք է փորձ կատարվի պետության կողմից, որպեսզի օրենսդրական դաշտում գործընթացները տեղի ունենա, և ես հույս ունեմ, որ նոր կառավարությունը կդրսևորի քաղաքական կապ ոչ միայն այս խնդրի լուծման ուղղությամբ, այլև բազմաթիվ խնդիրների լուծման ուղղությամբ։ Աշխատողների իրավունքների պաշտպանությունը կարևորագույն իրավունքներն են, և Հայաստանի Հանրապետությունում դժվար թե գտնվի որևէ աշխատող, ում իրավունքները այս կամ այն կերպ հաղթված չլինեն։ Այստեղ պետք է աշխատի աշխատանքի պետական տեսչությունը։ Սպասում ենք, աշխատեք։ Շնորհակալություն, հարցը, կարծես չկան։ Շնորհակալություն ձեզ, ձեր որդին հարցը։